Եթե այդ այսպես կոչված խաղաղության պայմանագրի տեքստը այդքան լավն է, որտեվ ասիք բավարարված ենք, մի հարց, դեպքում ինչի ադրբեջանական երկու վերջի առաջարկությունների հետ, վերջի կետերի հետ, իրանց խմբագրման հետ միանգամից չհամաձայնվեցիք, այլ դա այն բանից հետո համաձայնվեցիք, երբ Ադրբեջանը մոտ 2 ամիս հրետակոծում էր Սյունիքի հայկական առնվազն 2 գյուղ։ Պարոն Միրզոյան, ստեղ որ ասում եք վտանգի տակ դնել մնացածը, ստեղ մի քիչ շանտաժյոտ է գալի, էլի, եթե ստեղ չհամաձայնեցնեք, ուրեմն մյուսին չենք համաձայնեցնի։ Այսինքն, այս 14-ը կամ 15-ը համաձայնվել ենք, որտեվ նախորդ տարի դեռ տենց էլ չհասկացանք փոխզիջումը որն ա եղել, իրանք մեր որ բառի հետ են համաձայնվել։ Հիմա ստեղ ասում եք, եթե սրա հետ չհամաձայնվենք, հասկանում ենք ժամանակը կձգձգենք, վտանգի տակ կմնա ամեն ինչ։ Կարծում եմ, որ այնտեղից էլ այդ ազդակ եկել, որ եթե չանեք, կվտանգեք ամեն ինչ։ Ստեղ ակնհայտ շանտաժի հոտ է գալիս։